Սկզբանե ես նշեմ, որ խնդրանքներով կամ հավակնություններով պատշաճ չեմ դինում։ Կա այդ դրամադրվածությունը, դուք ճիշտ եք նկատել, տեխնիկական առումով, իհարկե մենք դեռ չենք անդրադարձել այդ հարցին։ Մենք, երբ որ արդեն քննարկումները կազմակերպենք, յուրաքանչյուր ոք, ով հանրապետական ֆունկցիան անդամ, առավելևս խորհրդի անդամ, գործադիրի անդամ, նա պարտավոր է ենթարկվելու քաղաքական ուժի որոշումներին։ Մենք, երբ որ կազմակերպենք քննարկումները, կայացնենք որոշումը այդ հարցին բարելավում։ Իսկ դրանք առաջին ցանկություններ են, և իրոք կա նման ցանկություն, բավականին արդեն դուրջանում է այդ հարցը, որովհետև մոտենում են օրերը, յուրաքանչյուրը կարգավորի իր ցանկությունը, յուրաքանչյուրը կդայի դիպլոմատիկությունը, և այդ ժամանակ քննարկումների արդյունքում հանրապետական ֆունկցիաները կկայացնի վերջնական որոշումը։ Մենք շտապենք, մենք պատրաստվում ենք Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրություններին, մարտի 2-ին ամենայն հավանականին կազմակերպենք այդ ընտրությունները, ու որից հետո անմիջապես մենք կասենք այդ քննարկումը։ Պան Պարտոսյանը ճշտո խարկում մոտ է հիմնականում էլ ցանկությունը և բացի սերսարցունից կա էլ անձ, որի շուրջ կա նման ցանկություն։ Առայժմ որևէ անձի շուրջ քննարկում չի կազմակերպվել, այն ինչը դուք գիտեք, գիտեմ նաև ես, ովքեր որ մամուլով արտահայտվում են իրենց ցանկությունների մասին։ Մյուսների մասին, դու կոնկրետ սերսարցունի ցանկանում եք տեսնել վարչապետի պաշտոնը։ Ես խնդրում եմ այդպեսի պրավակության հարցերից մեկ դա, ես գիտեմ ում եմ ցանկանում և ես գիտեմ թե ում պետք է առաջադրել։ Ասեք դե։ Կգա ժամանակը կիմանա։